Ողջույն, Career City Fest-ի թերթի տաղավարում այսօր հյուրընկալում ենք Հայաստանի առաջատար բրենդների ներկայացուցիչներին եւ այսօր մեր տաղավարում է Ineco Bank-ի գործատուի բրենդի կառավարման մասնագետ Մարիամ Սարգսյանը։ Ողջույն Մարիամ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ողջույն, շնորհակալություն։ Մարիամ, խնդրում եմ պատմեք, թե ինչ է գործատուի բրենդը այն մարդուն, որն առաջին անգամ է լսում դա։ Ասեմ, որ յուրաքանչյուր կազմակերպություն, անկախ նրանից, որ զբաղվում է գործատուի բրենդով կամ գիտի ինչ է գործատուի բրենդը, ունի գործատուի բրենդ։ Այլ հարցը, երբ որ այդ բրենդը կազմակերպությունները վերցնում են, մշակում են, պրոֆիլավորում են, տալիս են ֆորմաներ, ձև ու բովանդակություն եւ ներկայացնում են հանրությանը։ Եվ այս դարում դա կարծես դարձել է պարտադիր պայման consumer brand-ին, այսինքն այն ծառայությանը, պրոդուկտին, որն արտադրում է յուրաքանչյուր կազմակերպություն, նաեւ անպայման ավելացնել գործատուի բրենդը, պատմել թիմի մասին, խոսել բրենդի արժեքների մասին եւ այդ ամենը ներկայացնել արտաքին լսարանին, պատմելով թե ինչ է տեղի ունենում յուրաքանչյուր կազմակերպության ներսում եւ դա դարձել է շատ հետաքրքիր բովանդակության առումով եւ որպես կոնտենտ եւ նաեւ շատ մեծ ինֆորմացիա է տալիս կազմակերպությունների մասին արտաքին լսարանին, այն մարդուն, ով երբևէ մտածել է, ցանկացել է աշխատել տվյալ կազմակերպությունում։ Այ հետաքրքիր է, ո՞րն է Ineco Bank-ի գործատուի բրենդը։ Ineco Bank-ի գործատուի բրենդը մի քիչ երևի պատմությունից կամ ստեղծվել է անցած տարի, բայց նախապայմաններն ու նախադրյալները եղել են դեռ տարիներ առաջ։ Ineco Bank-ի գործատուի բրենդը Ineco թիմն է, Ineco թիմի արժեքներն են, մեզ միավորող այդ անտեսանելի ուժն է, որը մենք ներկայացնում ենք մեր լսարանին եւ այդ Ineco Bank-ի գործատուի բրենդը բաղկացած է հիմնականում, ինչպես մենք ենք սիրում ասել, 3 արժեքներից, մեր գույներն որ նկատեք, ընտրված են հենց այդ արժեքները ընդգծելու համար։ Դա հուսալիությունն ու վստահությունն է, թարմությունը, երիտասարդությունը եւ բանկի ներսում տիրող թափանցիկության մթնոլորտը։ Եվ մեր գույները արտահայտում են հենց այն արժեքները, որ Ineco Bank-ում տիրում է։ Ասացիք, որ նախորդ տարի եք արդեն սկսել գործատուի բրենդը ձևավորել, հետաքրքիր է ինչ նպատակ է դա հետապնդում։ Մենք ուզում ենք արտաքին լսարանին պատմել ու ներկայացնել, թե ինչ է կատարվում Ineco Bank-ի պատերի ներսում եւ անկեղծ լինենք ասելով, որ կա կարծատիպ բանկում աշխատելու բանկինգի հետ կապված եւ առաջնային նպատակներից մեկն հենց դա էր, որ ցույց տալ, որ բանկում աշխատող մարդիկ չեն տարբերվում եւ այստեղ յուրաքանչյուրը կարող է գտնել իրեն համապատասխան ոլորտը աշխատելու եւ իր աճը գրանցելու։ Եվ իհարկե այլ միտումներ ենք ունեցել գործատուի բրենդը ստեղծելիս, ներկայացնել նաև այն հաջողության պատմությունները, որ կան բանկում եւ ինչու ոչ ոգեշնչել ու մոտիվացնել երիտասարդներին, ու քանի որ բացի գործատուի բրենդի մասին խոսելուց մենք իրականացնում ենք մի շարք ծրագրեր, որոնք ուղղված են ուսանողներին, օրինակ Ineco Bank-ը քո կողքին ծրագիրը, որը այս տարի ավելի մեծ թափով ենք ներկայացնելու, կարելի է այսպես ասել, միտված էր հենց դրան, որ երիտասարդներ ներգրավենք, նոր կադրեր ներգրավենք, բանկ թույլ տանք, որ նրանք մտնեն, շփվեն, ծանոթանան, ծրագրեր իրականացնեն եւ որոշակի փորձառություն ձեռք բերեն բանկի ներսում, հասկանան, թե ինչքան հետաքրքիր, ինչքան մարտահրավերային ու հավես կարելի լինի բանկում աշխատելը։ Այ հետաքրքիր է կոմունիկացիան ինչպես եք իրականացնում, որ հարթակներում եք փորձում նրանց ներգրավել։ Կոմունիկացիան իրականացնում ենք սոցիալական մեդիայում, հիմնականում Instagram-ում, Facebook-ում, LinkedIn-ում պատմում, խոսում եւ ցույց ենք տալիս մեր մասին, մեր դեմքերին, մեր հնարավորությունները, մեր առիթները, ինֆոառիթները, բայց նաեւ ազատ ենք եւ շատ ուրախ ենք մասնակցել օրինակ նմանատիպ միջոցառումներին, որտեղ տետատետ կարող ենք հանդիպել մեզնով հետաքրքրվող մարդկանց, առաջարկել նոր հնարավորություններ եւ ինչու ոչ դառնալ են մեկներկային կետը իրենց կարիերայի եւ իրենց հաջողության ճանապարհի։ Այ ասում եք, որ ներկայացնում եք ձեր աշխատակիցներին, իրանց պատմությունները եւ այլն։ Հետաքրքիր է ինչ դեր ունեն աշխատակիցների պատմությունները ձեր բրենդի պատմության հետ։ Բանկի պատմությանը աճին ու զարգացմանը զուգահեռ բնականաբար աճում են նաեւ թիմակիցները եւ իրենց հաջողության պատմությունները մեզ համար շատ ոգեշնչող են ու հենց մենք էլ ոգեշնչված տարածում ենք այդ պատմությունները։ Օրինակ մենք Ineco People-ում ունենք հատուկ խորագիր, որը կոչվում է Ineco Workers, որտեղ ներկայացնում ենք մեր այն թիմակիցների հաջողության պատմությունները, ովքեր բանկում մտել են եւ շատ կտրուկ աճ կամ զարգացում են ունեցել եւ իրենց պատմությունը հետաքրքիր է լսողներին, կարդացողներին եւ հետադարձ կապից հասկացել են, որ իսկապես այն թողնում է տպավորություն, թողնում է այն էֆեկտը, որը որ ի սկզբանե ուզել ենք ներկայացնել։ Եթե ծանոթ չեք, անպայման ծանոթացեք մեր էջում կան, վստահ եմ դուք էլ շատ կոգեշնչվեք եւ ինչ-որ նոր բան կսովորեք իրենց պատմությունից։
Այսօր երիտասարդները գալու են այն երիտասարդները, որոնք առաջին անգամ պիտի մուտք գործեն աշխատաշուկա, գալու են եւ օրինակ Ինեկոբանկի կորպորատիվ մշակույթի հետ ծանոթանալու համար են գալու։ Հետաքրքիր է, արդյոք հնարավոր է մուտք գործել Ինեկոբանկ որպես սկսնակ եւ դառնալ ավելի բարձր օղակի աշխատակից։ Մեզ մոտ հնարավորությունները անսահման են, մի քիչ վեհ է հնչում, բայց իսկապես այդպես է, որովհետև յուրաքանչյուր թիմակից հնարավորություն աճելու, ունի հնարավորություն աճելու եւ հորիզոնական եւ ուղղահայաց լողալ հաստիկների մեջ, այսինքն մենք այդ հնարավորությունները ընձեռում ենք օրինակ եւ ներքին մրցույթների տեսքով եւ շատ ճկուն ենք փոփոխություններին միտված ենք եւ պատրաստ ենք, ամեն դեպքում ուզում եմ նշել, որ այո, մեզ մոտ այդ հնարավորությունը կա, իհարկե շատ կախված է անձնական մոտիվացիայից, անձնական ձգտումներից, ինչ վերաբերում բանկին, բանկը դա տեսնում է, գնահատում է եւ մենք ունենք այդ թափանցիկ միջավայրը, որտեղ այդ հնարավորությունները ընձեռվում են եւ հնարավոր է հասնել այդ ինչին, որ ուզում են։ Ինեկոբանկի գործատուի բրենդի զարգացումը ինչպես եք տեսնում 5 տարիների ընթացքում առաջիկա։ Հետաքրքիր հարց եք տալիս։ Ինեկոբանկը այս պահին շատ մեծ նախաձեռնություններ ունի պլանավորած առաջիկայում, որոնց մասին վստահաբար կլսեք։ Շատ բան ասել չեմ կարող եւ չեմ ուզում, որովհետեւ ուզում եմ, որ մի քիչ գաղտնիք մնա եւ հետաքրքրի լսարանին։ Բայց զարգացումը բնականաբար կապված է շատ տարբեր գործոններից։ Համենայն դեպս միտված ենք զարգացմանը, ոչ թե հետ քայլին։ Ըստ ապագայում կտեսնեք ու ինքներդ կգնահատեք այդ process-ը։ Շնորհակալ եմ Մարիամ հարցազրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։